պտուղդ քաղող չկա, մասրենի, սարի մասրենի, պատիվդ պահող չկա, մասրենի, բարի մասրենի, ասում են, էլ մարդ չկա, որ փնտրի քնքշանքդ փշոտ, քեզ գրկի ու տաքանա, մասրենի, ժայռի մասրենի. Երեսիտ նայող չկա, մասրենի, վայրի մասրենի. Կրքերիտ կրակը քեզ թող այդպես այրի, մասրենի. Կանգնել ես քո բարձունքին, մեկուսի, մենակ, մենավոր. Իմ երես առած դարում դու լքված այրի, մասրենի.